Կրկին ողջույն բոլորին, սիրելի բարեկամներ, էքսպերիմենտալ մի համար ենք ուզում այսօր ձեզ ներկայացնել, այդ համարում ինձ կոգնի Հովոն և Բոյինգ արկեստրան, մեր ծափարությունները տղաներին, շնորհակալություն։ Մենք հիմա միասին կփորձենք պարզել, թե ինչն է Հայաստանում մոմենտ, այն որ ասում են դա այդ մոմենտա։ Լավ Հովոն ջան, ես տարբերակներ առաջարկեմ, սիրով դու ընտրի։ Գնացինք, ընկերու հետ տրոլեբուս նստել է, խանութում 20,000 մանրելու համար մի հատ ծամոն առնել է, տաքսու մեջ հետևը ծխել է, աղջիկա մարշրուտն ու դեմը նստել է, ուկրաինացի աղջիկա հետ 3 օր շփվել է ու ոչ մի բան չանել է, զոքանչին սիրել է, կիսուրին սիրել է, աներձակի հետ լևի գնալ է, փոխան հակնել է, միրոպե լելի, միրոպե աղբեր, միրոպե, ասենք կարջան, փոխան հակտելու մեջ ինչ մոմենտ կա, որ մեր ենք անսիտ, ասենք ատես մի արեք, ապե։ Աղջկա հետ ռեստորան գնալը ու 200 դրամ չայևոյի թողնելը, 300 դրամ չայևոյի թողնելը, 500 դրամ չայևոյի թողնելը, 1000 դրամ չայևոյի թողնելը, հլը միրոպե էլի տղեր, Հովոն ջան, դու կարող ա գործից հետո մատուցող ես աշխատել։ Հիմար տատուներով գաղութ նստել է, Արտո Թունջ Բոյաջյանի հետ լեզվակռիվ տալը, Մգեր Արմենիայի էջին հետևելը, ժամադրությունից առաջ ծխտոր ուտելը, Միրոպելի, միրոպելի, ծավը տանեմ, կարջան, ասենք սխտոր ուտելու մեջ ինչ կա հանդիպումից առաջ, որ… Աղջկա ուտելը, պոնժի։ Գառնու տաճարում խաչակնքվելը, ուրիշի տունը երկար զուգարանում նստելը, պեցից ուզած աղջիկ ունենալը, Գաբաջանի կարած շորերով բանի խիդա գնալը, ուրիշի պիպիչով կլարնետ նվագելը, զուգարան ընգած հեռախոսը հանելը, առատ է մի քիչ շուտ երկելի, Հովոն ջան, արայմի թևս կտրեմ ծավը տանը։ Շնորհակալություն, Հովոն, Բոյինգ արկեստրա, Պոնջ, Չարենց։ Չիպսելատրի դեմ նինորույթ հայկական շուկայում, Հելո Պանդա Ադիբուդի դասական, ամերիկյան տեսակի ամբողջովին բացված մեծ հատիկներով։ Սկանավորեք QR կոդը և գրանցվեք, կուտակեք միավորներ և օգտագործեք այն նշված խանութներում որպես զեղչ։ 10-ից 1 կտրոնը չի շահում, մնացած դեպքերում խաղում են ու շահում միավորներ։ KFC-ում ընտիր կծու բդիկներից և կծու թևիկներից բացի կարող եք համտեսել նաև գյուղական կարտոֆիլ։ Հետևեք KFC Armenia Facebook-յան և Instagram-յան էջերին և իմացեք նորությունները առաջինը։ Mobile Center-ը ստեղծել է նոր հարթակ և հնարավորություն առցանց գնումներ կատարելու համար, և կանխիկ և ապառիկ տարբերակով։ Ծառայությունը հասանելի կլինի Հայաստանի Հանրապետության այն բոլոր քաղաքներում, որտեղ առկա են Mobile Center-ի վաճառասրահները։ Իսկ պատվերները կարող եք ամրագրել առցանց mobilecenter.am կայքից։